Ես թուրքը ոչինչ չկտի վայրը։ Ես եթե իմ երեխան չի վայրը, վայրը։ Իմ երեխան կան դրան դեմը բերը, որ դրան դեմը բարը մտրուս կա։ Մի քիչներ ու չի կմարը խսես։ Նուս անջատ։ Կամ չէ թամն այ։ Շեսյանիս վարի կցի մեջ։ Արեսյան։ Նայք ինչ անում ժողովը։ Ես հայերի քեզ չեմ։ Արեսյան։ Ինձ տեղը չեմ ծախի։ Ոչ մի բան չեմ ծախի։